Նոյեմբերի 9-ի հայտարարությունը դատապարտել փետելը իրենց քաղաքական գործունեության հիմքում դրած ուժերից շատերը չեն ասում, առաջարկում են արդյոք հրաժարվել դրանից։ Այնտեղ տեղ գտած պայմանավորվածություններից, եթե այո, ինչ սցենար են նկարագրում դրանից հետո եւ ինչ հետևանքների կբերի այդ սցենարը։ Ուզում եմ ներկայացնեմ այն ստերը, որը Նիկոլ Փաշինյանը փորձում է մատուցել մեզ բոլորից։ Նա ունի երկու սուտ։ Սուտ համար 1 Արտակին լսարանի համար։ Ասում է, եթե հանկարծակի Հայաստանի քաղաքական ուժերը, հայ ժողովուրդը հասնեն իմ հրաժարականին, ապա այն հայտարարությունը, որ ստորագրվել է, չեղարկվելու է եւ պատերազմը վերսկսելու է։ Ես պաշտոնապես հայտարարում եմ, մենք պատերազմ վերսկսելու նպատակ չունենք։ Մենք ասում ենք հետեւյալը. Պարտված առաջնորդը, այս ստորացուցիչ հայտարարություն ստորագրած առաջնորդը չի կարող ներկայացնել մեր շահերը, հայերի շահերը այդ հայտարարության արդյունքում կնքվող պայմանագրում։ Նա չի կարողանալու հայանպաստ որևէ կետ բերել եւ որևէ նորմալ լուծումներ գտնել։ Մենք պատերազմ իհարկե չենք ուզում։ Մենք ի սկզբանե չենք ուզել պատերազմ։ Պատերազմը հրահրել է Նիկոլ Փաշինյանը իր ապաշնոր եւ ապիկար արտաքին քաղաքականության արդյունքում։